Բարև Ձեզ, ես Արմանն եմ Gotop's-ից, ու այսօրվանից կսկսենք լուծել խնդիրներ ալգորիթմերի եւ դատասթրուկտուրաների հետ կապված օգտագործելով Python ծրագրավորման լեզուն։ Բարի գալուստ Gotop's։ Ամեն շաբաթ մենք ավելացնում ենք տեսակային պրակտիկ վիդեոդասեր ծրագրավորման վերաբերյալ, մեզ մոտ դու կարող ես գտնել վիդեոդասեր թե սկսնակ եւ թե փորձառու ծրագրավորողների համար։ Եթե ուզում եք obacillus ցիտողնել հետագա վիդեոդասեր, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք լայք վիդեոները հավանելու դեպքում եւ կիսվեք ձեր հարցերով ու կարծիքներով մեկնաբանություններում։ Միացեք նաեւ մեր Facebook-յան էջին եւ խմբին քննարկումներին մասնակցելու եւ թեթե են կլուծենք հ առաջանա cyberrank web կայքի խնդիրները որտեղ տարբեր երկրներից մարդիկ օգտվում են ճանաչված անկերություններում աշխատանք ընդունվելիս քնությունների պատրաստվելու համար եւ եթե կարողanak լուծել այստեղի բոլոր խնդիրները ապա ուրեմն իմ կարծիքով հայաստանի ցանկացած ընկերությունում կկարողanak հագիստ աշխատան գտնել օքեի ինչպես նշեցի օգտվելու են cyberrank դեպքից այստեղ բրաուզերում պետք է գրեք hackerank.com Եվ այստեղից հետո դուք դու պետք է account ստեղծեք, եթե ունեք account, կարող եք ծեղմել լոգինի վրա, իսկ եթե դեռ չունեք account, ծեղմեք sign up-ի վրա եւ ռեգիստրացիա աղեք։ Ես արդեն ունեմ account, եկեք ծեղմում լոգինի վրա, տվեք, լոգին վրա։ Եվ այստեղ անպայման տվեք login for developers։ Եվ այստեղ կարող եք ձեր username password-ով լոգին լինել, սակայն ես կօգտագործեմ իմ social media account-ներից որևէ մեկը։ Okay, login լինելից հետո այน ցս կտանի dashboard-ը, եւ dashboard-ում էստեղ կտեսնենք interview preparation kit։ Այստեղի գտնվող քննությունները մենք լուծելու, ինչպես տեսնում եք, այստեղ 69 քննիք կա ընդհանուր։ Հիմա 1xef1-ը վրան եւ ցավանան կայդ քննությունների հետ։ Եվ այստեղ տարբեր կատեգորիաների բաժանված քննություններ կա, օրինակ array-ների հետ կապված dictionary-ների hash map-երի այստեղ string-երի sorting-ի, searching-ի, stack-երի, queue-երի եւ ինչպես հիշում են, ենք, մենք արդեն քննարկել ենք գրեթե բոլոր ճանաչված ալգորիթմները եւ data structure-ները, իսկ եթե դուք դեռ չեք նայել այդ դասերը, ապա անպայման խորդ կտամ նախ դիտել այդ դասերը, որպեսզի կարողանաք լուծել այս խնդիրները։ Իհարկե, բոլոր խնդիրները ճան պահանջելու ալգորիթմերը եւ դատա-սթրուկտուրները շատ օրգիդելիքներ, սակայն լավ կլինի, որ նաեւ հետնոր ասեք այս խնդիրների լուծմանը։ Մենք սկսենք խնդիրների, մեն, է սկսենք աշխատ խնդիրից, այստեղ կոչվում են warm-up challenges, այսինքն՝ թականալու խնդիրներ, որ դուք նոր եք սկսում, այսինքն՝ այստեղիպես տեստուեկ 4 հատ խնդիր կա եւ սա նորեկների համար է նախատեսված։ Հիմա եկեք նայենք այս խնդիրները։ Այստեղ կա 4 խնդիր, cells by match, counting valleys, jumping over the clouds, you have repeated strings։ Այս տերմինները բոլորը անգլերեն լեզվով են, սակայն ես բոլորը կթարգմանեմ հայերենով, իսկ եթե դուք հասկանու եք անգլերեն, ապա միանգամից կարող եք բացել խնդիրները և նայել, թե ինչ է պահանջում կատարել և դրանց հետո էլ ինքնուրun լուծել։ Եվ այստեղ ես յուրաքանչյուր խնդիր ինչպես նշեցի կթարգմանեմ հայերեն լեզվով և կփորձենք լուծել այն։ Իհարկե դուք այս warm up challenge-ները վերջացնելուց հետո էլի կարող եք գնալ interview preparation kit-ի եւ ոստել մյուս խնդիրներին։ Okay, առաջին խնդիրը մենք այս ցանկից կլուծենք, այս sales by match խնդիրը, որը կոչվում է վաճառքը ըստ համապատասխանության։ Հիմա եկեք բացենք այս խնդիրը, տեսնենք թե այն ինչ է պահանջում։ Այստեղ ինչպես տեսնում եք, մեկնաբանությունը գրված է ամբողջովին անգլերեն։ Եվ դուք կարող եք օգտագործել Google Translate-ը, որը xsi-ն թարգմանի, Google-ի դեպ շատ լավ թարգմանում է այս խնդիրները, սակայն ես հիմա այստեղ ça ցույց տան ու փոխարեն ես ցույց կտամ իմ թարգմանությունը, բայց հիշեք, որ այս խնդիրը, որը որ մենք լոծում ենք, դա high rank-ից xsi-spy match խնդիրն է։ Որը մհի մեկիկ հասկանը tension business-ի բան հանջում խնդիրը այստեղ ասում ենք ենթադրենք ունեն գուլպաների մի մեծ կույտ որոնք պետք է զուգակցենք ըստ իրենց գույների եւ ասենք թե քանի զույգ գուլպա ունենք մենք օրինակ եթե մենք ունենք գուլպաները ըստ իրենց գույների այսինքն ինչ որ մի հատ լիստ ունենք որի մեջ բաժում ենք այդ գուլպաները ըստ իրենց գույների այսինքն green, blue, green, red, blue, black այստեղ ամեն արժեք նշանակում է որ այդ գույնի գուլպա ունենք մենք օրինակ այստեղ մի հատ ունենք կանաչ գույնով մի հատ կապույտ նորից կանաչ գույնով հիմա երբ որ մենք այստեղ ունենք երկու կանաչ գույնով գուլպա դա նշանակում է որ նրանք իրար հետ զույգ են այսինքն այստեղ ունենք մեկ զույգ գուլպա այստեղ ինչպես տեսնում եք ունենք երկու բլու այսինքն ունենք երկու հատ բլու եւս այսինքն կապույտ գույնի զույգ գուլպաներ ունենք այսինքն հսա նույնպես զույգ կլինի իսկ այստեղ մեր red-ը եւ black-ը կլինեն կենտ այսինքն ընդհանուր զույգ գուլպաների քանակը մեր այս զանգվածի ներսից կլինի երկուս եւ այս խնդրի դեպքում գուլպաների ուները կներկայացնենք ամբողջ թվերի տեսքով, այսինքն կենք ընդունենք, որ օրինակը green-ը դա 1-ն է, red-ը դա 2-սն է, blue-ն դա 3-ն է, black-ը 4-ն եր, է եւ այսպես շարունակ։ Ահա չգիտեմ ինչ էին իրենք խնդրի մեջ այսպես արել, ցա կարող էինք անել նաեւ հենց string-ներ օգտագործելով, սակայն դա խնդրի պահանջն է եւ այստեղ որպես գույներ կօգտագործենք նրանց թվային արժեքները։ Հիմա այստեղ եթե նաեւ նայենք իրਾਂց խնդրի պահանջները, ապա այստեղ կտեսնենք, որ նրանք ունեն օրինակներ, այստեղ ցույց է տալիս որ 2 հատ 10-ը դա մի զույգ է, այստեղ նորից ունեն 2 հատ 10 իրենց այս դեպքում օրինակ գրինները որպես 10-ն ընդունել, կապույտները եւս 1 զույգ ունեն, սակայն եւս 1 կապույտ կենտ ունեն, այսինքն այս ընդհանուրի մեջից իրենք ունենան 3 զույգ այստեղ։ Հիմա եկեք տեսնենք թե ինչպես մենք կարող ենք լուծել այս խնդիրը։ Այստեղ մինչ առաջացնելը, մինչև, այսինքն, կոդավորման ասնելը, մենք պետք է գտնենք ամենաօրագ լուծումը, այսինքն, ሎጂկան պետք է հասկանանք, նոր ածնենք հենց կոդավորմանը, եւ մենք պետք է այնպես անենք, որ այս մեր խնդիրը ունենա big O-ն լինի n, n արագություն ունենա, այսինքն, n գործողություն կատարելով մենք պետք է փորձենք լուծել, այլ ոչ թե կատարենք n քառակուսի գործողություն, քանի որ եթե մենք օրինակենք n քառակուսի լինի մեջ լուսման big O, ապա հնարավոր է որ խնդիրը որպես լուս ընդունում վի, այսինքն այն շատ դանդաղ համարվի։ Հիմա եկեք տեսնենք թե ինչպես կարող ենք այն լուծել big o n-ով։ Այսինքն մենք պետք է ընդամենը փորձենք մեկ loop կատարել այս ամբողջ մեր data-ի վրայով եւ գտնենք լուծումը, այլ ոչ թե n քառակուսի։ Հիմա data-նելու համար մենք կարող ենք կատարել հետեւյալ գործողությունը, ինչպես հիշում եք, այստեղ մենք գույներ ընդ ենք ընդունում այս destination-ի արժեքները, այսինքն green-ները դա 1-երն էին, red-ը 2-ը, blue-ները 3-ները, black-ները 4-ը եւ ըստ էշաունա։ Հիմա մենք Ուրեմն կարող ենք ստեղծել մի այսպիսի dictionary եւ իր մեջ պահենք մեր բոլոր գույները։ Այսինքն, երբ որ մենք loop անենք այս մեր զանգվածի ներսով, երբ որ առաջին էլեմենտում գտնվենք մենք, մենք կնայենք արդյոք այդ, այդ էլեմենտը էլ՝ արդեն գոյություն ունի մեր dictionary-ի ներսում, թե ոչ։ Եթե այն դեռ գոյություն չունի, ապա նրա արժեքը այստեղ կտանք 1, այնուհետև կանցնենք 3-ին։ 3-ը կնայենք տեսնենք այն մեր dictionary-ում գոյություն ունի, թե ոչ։ Քանի որ 3-ն էլ դեռ գոյություն չունի, ելին նրա արժեքը այստեղ կարող ենք տալ 1 Իսկ եթե ֆորմենք հացնենք արդեն երկրորդ մեկին էստեղ, ապա արդեն կտեսնենք, որ մենք արդեն ունենք այդտիսի key-ով արժեք մեր dictionary-ի ներսում, հետեւաբար նրա արժեքը մեկով կմեծացնենք։ Եվ այս ամեն անգամ, երբ որ մենք մեկով մեծացնենք այդ արժեքը, կտեսնենք, թե այս արժեքը դարձավ զույգ թե ոչ, եւ եթե այն դարձավ զույգ, ապա ընդհանուր զույգ էլեմենտների քանակը մեկով կմեծացնենք։ Եվ նույնը կկատարենք, օրինակ, երբ որ հասնենք 2-ին, քանի որ դեր էլեմենտ ունենք մեր այդ dictionary-ի ներսում Եմ, ապա նրա արժեքը կլինի 1 եւ այն կմնա կենտ եւ մեր զույգերի ընդհանուր քանակը չենք մեծացնի քանի որ այն դեռ մնաց կենտ նույնն էլ կանենք երբ որ հասնենք 3-ին կտեսնենք որ ան արդեն կա այստեղ եւ նրա արժեքը կսարքենք 2 եւ քանի որ սա Yerevan զույգ, ապա մեր ընդհանուր զույգերի քանակը ելի 1-ով կմեծացնենք եւ 4-ը ելի կմնա կենտ այսինքն ընդհանուր զույգ գուլպաների քանակը մեր այս դատայի համար կլինի 2 այսինքն 2 հատ 1 ունեցանք եւ 1 2 հատ 3 ունեցանք մնացած բոլորը կենտ էին Մենք եկեք տեսնենք թե ինչպես կարող ենք մենք սա կոդավորել։ Օրինակ, երբ որ մենք ծածում ենք այստեղ մեր hacker-ը, այս ներկևի հատվածում այն արդեն արդեն մեզ թույլատրելու է որըսի մեն կարողանան գրել մեր կոդը, այսինքն որ մենք պետք է ընդամենը վերջացնենք այս մեր ֆունկցիան։ Այստեղ ասում են complete the soccer merchant function below։ Այսինքն այս ֆունկցիան պետք է վերջացնենք, որը մեզ պետք է return անի մեր ընդհանուր զույգ գուլպաների քանակը։ Այստեղ փոխանցում են երկու արժեք, n-ը դա ընդհանուր գուլպաների քանակն է, ոչ թե զույգ գուլպաների քանակը, այլ ընդհանուր գուլպաների քանակը, իսկ array-ը դա մեր գուլպաների լիստն է այստեղ։ Հիմա նախ եւ առաջ մենք պետք է ստանանք ընդհանուր զույգ գուլպաների քանակը։ Դրա համար այստեղ կարող ենք օրնակ total եւ գրենք հավասար է 0։ Այսինքն այս պահին մենք դեռ չգիտենք թե այն ինչ կան, եւ նրան կտանք 0 արժեքը։ Երկրորդ ինչպես նշեցի, մենք այս բոլոր գուլպաները պետք է պահենք dictionary-ի ներսում, որպեսի անթադ կարողանանք տեսնել, թե այդ արժեքը արդեն գտնվում է այնտեղ թե ոչ։ Այսինքն էստեղ կգրենք մի հատ pairs dictionary-ը կլինի այն, որը ելի կլինի սկզբնական վիճակում data-ը։ Դրանից հետո մենք ընդամենը loop կանենք մեր այս array-ի ներսով։ Այստեղ կգրենք for sock in Alright, եւ կվերցնենք յուրաքանչյուր գուլպան այս մեր array-ներից, եւ հիմա կտեսնենք թե արդյոք մեր այս գուլպան գոյություն ունի մեր այս dictionary-ի ներսում, թե ոչ։ Այստեղ կգրենք if sock in pairs։ Եթե այն գոյություն ունի, ապա մենք կգրենք այստեղ pairs sock եւ կգրենք գումարը հավասար է 1, այսինքն նրանում գտնվող արժեքը 1-ով կմեծացնենք։ Հիմա այս մեկով մեծացնելու ընթացքում մենք կտեսնենք, թե արդյոք այդ վերջնական արժեքը այդ զույգաների երկուսի բաժանվում է, թե ոչ։ Եվ եթե երկուսի են բաժանվում է, դա նշանակում է, որ այս մեծացնելուց հետո այս զույգները զույգվեցին։ Այսինքն կարող ենք այս մեր total արժեքը մեկով մեծացնել։ Եվ դրա համար էստեղ կգրենք if pairs, էստեղ կգրենք element եւ այն a sock եւ այստեղ տոկոսով կբաժանենք երկուսի վրա։ Եթե հավասար հավասար զրոյի, այսինքն եթե սա մեզ զույգ թիվ վերադարձնի, այստեղ զրո պետք է գրենք, ապա այստեղ կգրենք total գումարած հավասար է 1։ Իսկ հակառակ դեպքում, եթե ասում եմ գուլպան գուլպայի արժեքը դեր գոյություն ունի մեր Puresy Nurse-ում, մենք ընդամենը այստեղ կգրենք pairs Եվ գրանցող հավասար է 1-ի։ Անդամներ ներառarjը կտանք 1։ Այսինքն է սա առաջին այս գույնով գուլպաներ մեր դատային ներսում։ Եվ դրանից հետո ընդհանրում մենք էստեղ return կանենք մեր total գուլպաների քանակը։ Այստեղ եւս մեկ անգամ եկի հաշվենք, թե ինչ ենք անում։ Ահա մենք կստեղծում ենք փոփոխական հոտալը, որը մեր ընդհանուր զույգ գուլպաների քանը կլինի, pers-ըստեղ dictionary-ենք պահում, որովհետեւ տեսնենք թե արդյոք քանի հատ գուլպա ունենք յուրաքանչյուր գույնի համար եւ ընդամենը մեկ անգամ loop-ենք ran-անում մեր այդ data-ի ners-ով եւ ամեն անգամ ստուգում ենք, տեսնենք թե արդյոք այդ key-ը գոյություն ունի մեր այս dictionary-ի ners-ում թե ոչ։ Եթե այն արդեն գոյություն ունի, ապա նրա արժեքը մեծը մեկով մեծացնում ենք եւ տեսնում ենք թե արդյոք այդ արժեքը Բաժանումը 2-ի թե ոչ։ Օրինակ, եթե 2 լինի, բաժանած 2-ի կլինի 0, այսինքն հա զույգ արժեք է, եւ այն տոթալը 1-ով կմեծացնի։ Հաջոր դեպքում, եթե ಇಲ್ಲಿ մենք հաստենք այստեղ 1-ով մեծացնենք, այն կլինի 3։ Այսինքն մենք այս արժեքը 1-ով կմեծացնենք, սակայն արդեն բաժանած 2-ին 0 չի տա, եւ դրա համար այստեղ տոթալը այլևս չի մեծացնի։ Այսինքն միայն զույգ լինելու դեպքում էլ տոթալի արժեքը 1-ով կմեծացնի։ Իսկ եթե այդ key-ը, այդ գույնը գ ապա մենք ընդհանուրը հասկզմնական արժեքը գտանք 1 եւ վերջում այստեղ ռիթուրն կանենք մեր տոթալը հիմա եկեք րանն ենք սա որպեսզի տեսնենք արդյոք այն ճիշտ աշխատեց թե ոչ Եվ իշպես Test 1-ից հետո այստեղ 2 օրինակ է քննարկում Test 1 Test 2-ը եւ 2-ուսն էլ էստեղ pass արեց, այսինքն 2-ուսն էլ հաջողությամբ ավարտվեց, եւ այս երկուսը ռանանելուց հետո դու կարող ես submit code անել, որը պիսի արդեն 2 3 4 5 6 ոչ թե այսպես շատ ավելի test case-երով այռանանի, քանով որ եթե օրինակ դու գրել ես code, որը աշխատում է այսպիսի poker data-ի համար, սակայն դա անկան դանդաղ կարող է լինել, որ մեծ դատաների համար այն ընդունելի լինի դրա համար դուք պետք է սուբմիտանեք որ պիտի տեսնեք արդյոք այս կոդը աշխատում է բոլոր մեծ տաթաների համար թե ոչ հիմա եթե այստեղ սուբմիտանենք ապա այնիշպես test եմ կայ, այստեղ 8 test case-եր ռան արեց եւ բոլորի դեպքում մեր կոդը սահուն աշխատեց, այսինքն որ առագությունը լավ էր եւ այն ընդունեց հա կռան case-ը, այստեղ եւ դրանից հետո դու կարող ես համարել, որ այս խնդիրը լուծված է։ Եվ այստեղ մի քանի բաների հետ ցեզ կուզեմ ծանոթացնել, եթե դուք ուզում եք ավելի շատ տեղեկություն ունիմանալ այս խնդրի համար քննարկումներին մասնակցել, ես թե կարող եք գնալ discussion-ը, այստեղ discussion-ն իբար մարդիկ քննարկում են այս խնդիրը։ Օրինակ եթե տեսնենք, որ օրինակ եթե դուք չեք կարողանում լուծել այս խնդիրը կտեսնեք որ այլ ծրագրավորողներ այլ տարբեր լեզուներով այստեղ գրում են թե դուք ինչպես կարող եք լուծել եւ այստեղ աչ հատվածում ցույց է տալիս թե ով է ստեղծել այս խնդիրը ինչ դժվարությամբ է այն այս դեպքում ça easy է այսինքն այեշտ խնդիր է եւ դուք կvastakեք այստեղ 10 միավոր այս խնդիրը լուծելուց հետո եւ դուք կարող եք իհարկե գնահատել հետեւել խնդիրը Okay, հիմա եկեք աշտենք երկրորդ խնդրի լուծմանը։ Այստեղ եկեք էլի գնանք warm-up challenge-ները։ Ինչպես հիշում ենք, մենք այստեղ լուծեցինք cells by match խնդիրը, իսկ հիմա կլուծենք counting valleys խնդիրը։ Counting valleys-ը ցույցում է հայերեն թարգմանած հավել հովիտները։ Հիմա եկեք ցանոթանանք այս խնդրի պայմաններին, եկեք ըստ մենք վրան։ Եվ այստեղ էլ անգլերենով գրված է թե ինչ է պահանջում խնդիրը Իրանից, ելի կարող եք օգտագործել Google Translate-ը, որը պիսի հասկանալ քնդրի պահանջները հայերենով թարգմանված, իսկ ես հիմա կծոցածեմ հայերեն տարբերակը, որը ես արդեն թարգմանել եմ։ Ինչպես նշեցի, խնդրի վերնագիրն է հաշվել հովիտները, եւ խնդրի նպատակն է հաշվել հովիտների քանակը ըստ արշավորդի կատարած քայլերի, այսինքն ամեն քայլի ժամանակ արշավորդը գրանցում է թե արդյոք իր այդ կատարած քայլով նա բարձրացավ վերև թե իջավ ներքև, եւ այդ քայլերը երբոր նա բարձրանա վերև համարվելու է U, այսինքն app իսկ որը ողիշնի ներքև D այսինքն դաուն եւ արժավորը իր քայլերը սկսում եւ ավարտում է զովի մակարդակին համապատասխան այսինքն զրո դիրքում հիմա եթե զրո դիրքից մենք վերև քայլ կատարենք դա կլինի +1 այն իսկ եթե զրո դիրքից ներքև քայլ կատարենք դա կլինի -1 Այսինքն սկզբնական մակարդակը 0 դիրքն է եւ մեր արշավորդը սկսելու է եւ ավարտելու է զրոյական դիրքում։ Հիմա եկեք հստականանք թե որն է ընդհանրապես կոչվում հովիտ այս խնդրի համար։ Հովիտը դա ծովի մակարդակից ցածր իրար հաջորդող քայլերի հաջորդականությունն է, որը սկսում է ծովի մակարդակից միաստիճանիշնելով եւ ավարտվում ոչ ծովի, ծովի մակարդակի աճանով։ Հիմա եկեք աս ավելի ճարս հասկանանք մեր հաջորդ սլայդում։ Okay, հիմա տեսեք այստեղ այս մեր նկարը։ Օրինակ սա զրոյական մակարդակն է։ Այսինքն որ մեր արշավորդը սկսելու է զրոյական կոորդակից եւ նաեւ ավարտելու է զրոյական կոորդակում, սա մենք ունենք մեկ օրինակ։ Հիմա երբ որ այստեղն ենք, սա ցույց է տալիս path-ը, այսինքն հետագիցը թե արշավորդը ինչ ճանապարհով է գնացել։ Եվ այստեղ տեսնում եք, որ նա սկզբում կատարել է up, այնուհետև down, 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 up, down եւ up, up։ Հիմա եկեք տեսնենք այս օրինակի վրա, երբ որ այն կատարել է up, այսինքն նա բարձացել է վերև, այնուհետև երբ որ կատարել է down, իջել է ներքեւ այնուհետև եթե վերևը ֆորելի չէ ներքև, էլի էի չէ ներքև, այնուհետև միած բարձացել է վերև, այնուհետև նորից իջել է ներքև Եվ ելի բարձացել է վերև, բարձացել է վերև եւ ելի հասել է զրոական մակարդակ։ Հիմա այս հատվածը, որը ներքև է իջնում զրոական մակարդակից եւ նորից հետ է բարձանում զրոական մակարդակ, սա կոչվում է հովիտ, այսինքն այս ամբողջը հա կհամարվի մեկ ընդհանուր հովիտ։ Հիմա եկեք հաշվենք, թե ինչպես կարող ենք լուծել այս խնդիրը։ Նախ, որը պիսի հաշվենք, թե այն, այն ավարտել է հովիտը թե ոչ, մենք ընդամենը պետք է ստուգենք այս հատվածը, այս վերջի հատվածը եւ որնա բարձանում է վերև։ Երբ որնա բարձանա վերև, այսինքն app call կատարի եւ որը եւ եթե այդ app call-ից հետո նրա current position-ը հավասարվի 0-ի, դա կնշանակի, որնա այստեղ հովիտը ավարտվեց։ Այսինքն այստեղ եթե մենք ունենք 0-ական դիրք սկզբում, այն գտնվում է 0-ական դիրքում։ Հիմա երբ որ մեկ app call-ը կատարում այստեղ, այն լինում է 1։ Երբ որնա down key-ը կատարում նորից լինում է 0։ Այսինքն էստեղ դերում ենք հովիտի մեջ չենք։ Հիմա երբ որ նա եւս մեկ down key կատարի, արդեն նրա current position-ը կլինի -1։ Եվ եթե նորից մեկա down key կատարել, ցա եղել է -2։ Հիմա երբ որ նա սա այնպետ, այնքան շարունակվի, երբ որ նա մեկ key վերև կատարի եւ այդ մեկ key վերև կատարելուց նրա արժեքը դինի 0, դա կնշանակի, որ այստեղ հովիտը ավարտվեց այսինքն սա ընդհանուր կլինի մեր ընդհանուր հովիտը այսինքն ամեն up քայլ կատարելու ժամանակ երբ որ նա բարձանա վերև եթե դրանից առաջ նա գտնվում էր զրոական մակարդակից ցածր այսինքն մինուս էր գտնվում այդ up քայլը կատարելից հետո եթե այն դարձավ զրո դա կնշանակի որ նա հովիտից դուրս եկավ օրինակ եթե մեկ անգամ օրինակ լինի այստեղ եթե նա down քայլ կատարեց սակայն այդ down-ից հետո եթե նա էլի up քայլ կատարեր և հաստներ զրոական մակարդակը, այստեղ սա արդեն կհամարվեր հովիտ։ Կամ եթե այն այստեղ իշներ, իշներ այնուհետև բարձանար, եւ եթե նորից մի հատել բարձանար վերև այստեղ, որը կհավասարվեր զրոական մակարդակի, կնշանակեր, որ սա կհամարվեր մեր հովիտը այստեղ։ Հուսով եմ հասկացաք այս քննքերի լուծումը, հիմա եկեք տեսնենք, թե ինչպես են կարող են կոդավորել։ Դրա համար եկեք էլի բացենք այստեղ մեր HackerRank-ը, որտեղ մենք լուծելու ենք Counting Valley-ը, որը մենք հասկացանք հայրենով, թե ինչ է պահանջում խնդիրը իրենից։ Այստեղ տեսնում եք այս օրինակը մենք արդեն քննարկեցինք։ Հիմա այս խնդրի մեր այս հատվածում ցույց է տալիս, որ մենք պետք այս վունքթյան, այս վունքթյան, է ընդամենը վերջացնենք այս ֆունկցիան։ Այս ֆունկցիան իր մեջ պարունակվում է ստեփների քանակը, թե քանի քայլ է կատարել աշխարհը և որն է եղել նրա քայլերի հետագիծը, այսինքն քիչ քայլեր կատարել։ Եվ ինչպես տեսանք, հետագիծը, այսինքն ունենալու է հետևյալ տեսքը՝ up, down, down, այսինքն ինչ-որ միած string-ը լինելու և մենք պետք է loop անենք նրա ներսում։ Եվ այստեղ այնուհետև օկ գործում է հետևյալ հատվածը, որովհետև այ այդ բոլոր արտունքները փոխանցի մեր այս counting valleys ֆունկցիան և մենք ընդհանորեն պետք է ավ, ավարտենք մեր խնդրի հետևյալ հատվածը։ Հիմա այստեղ մինչև սկսելը նախ եկեք երկու եկ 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 հատ փոփոխական ստեղծենք։ Առաջինը կլինի current level-ը, այսինքն թե այս պահին ինչ մակարդակում ենք մենք գտնվում, որը իհարկե ինչպես նշեցինք, դա զրոյական մակարդակն է, այսինքն այստեղ կգրենք current level-ը կգրենք հավասարեց զրոյի։ Երկրորդ փոփոխականը մերք կգրենք, թե քանի հովիտենք մենք արդեն ստացել, այսինքն Valis, որը եթե կլինի 0, քանով որ, որ այս պահին դեռ ոչ մի հովիտ մենք չեն գրած այլ։ Հիմա մենք պետք է ընդամենը loop-ը ռանանենք, այս մեր հետագա դի ամբողջ հատվածով, այսինքն առաջինը, կսկսենք այստեղից եւ կշարժվենք մինչեւ վերջի հատվածը, որը դա այս նույն տեսքն ունի։ Այսինքն այստեղ պետք է գրենք for, կգրենք այստեղ step type step type I think it's the apteth down in path I think I've my pathum որը ինչպես հիշում եք ուներ հետեվial տեսքը եկեք ça վերցնեմ կոմենտների մեջ որպեսզի parse testենք էստեղ անդադ վերև չգնանք Այստեղ մեր path-ն է։ Հիմա երբ որ մենք loop-ենք Ronan-ում այս path-ի ամբողջական հատվածով, առաջինը մեր step type-ը կլինի up, երկրորդը կլինի down, այնուհետև down, down, up, down, up, up եւ այլն։ Էսպես շարունակ։ Հիմա մենք պետք է այստեղ մի հատ if statement գրենք, այստեղ գրենք if step type-ը եթե սա հավասար է up-ի, այսինքն եթե մենք բարձացել ենք, այսինքն որ մենք բարձացել ենք վերև, ապա մեր current level-ը այստեղ կգրենք += 1, այսինքն մենք ասենք, որ ծովի մակարդակից 1 աճանով մենք բարձացանք, 1 քայլով բարձացանք վերև։ Հակառակ դեպքում այստեղ կգրենք, որ մեր current level-ը -= 1, այսինքն մենք իջանք ներքև։ Եվ ինչպես հիշում ենք, մենք Պետք է ամեն վերև քայլ կատարելուց տեսնենք թե դրանից առաջ մենք եթե ծովի մակարդակից ցածր էինք, սակայն այս վերև քայլը կատարելուց եթե մենք հասանք ծովի մակարդակին, դա կնշանակի, որ մենք գրանցեցինք այստեղ հովիտ։ Այսինքն այստեղ մենք կգրենք if current level հավասար է 0, այսինքն եթե մենք բարձացանք Միքայել Վերև եւ հավասարվեցինք 0-ական մակարդակին, ապա մեր valid-ների քանակը, hovit-ների քանակը + հավասար է 1-ը անենք այստեղ։ Եվ սա շատ ճարզ է, վերջում ընդհանրում ենք մենք return- կանենք մեր այս valid-ների քանակը։ Այստեղ խնդիրը շատ པարզ է։ Մենք ուղակի լուպ րան արեցինք մեր ամբողջ փաթի երկայնքով եւ ամեն քայլ վերև կատարելուց մենք ուղակի տեսնում ենք, թե այն արդյոք այսպային զրոական մակարդակում է, թե ոչ։ Եվ եթե այն այսպային զրոական մակարդակում է, դա ուրեմն մեր վալդիները մեկով կամ մեծացնենք։ Հիմա եկեք սարանանենք։ Եվ ինչպես տեսնում ենք, մեկ-երկու տեստերը հաջողությամբ pass ըղան, հիմա եկեք ամբողջ տեստերի համար սասը մի տանենք Եվիշպես տեստ 1 բոլոր տեստերը հաջողությամբ այստեղ ավարտվել են Եվ այստեղ եթե նայենք մեր big o նոտացիան, տա կլինի n, քանի որ մենք ընդամենը n ցիկլ կատարեցինք, ընդամենը 1 loop կատարեցինք որը որտե՞ղ կատարենք մեզ ամբողջ գործողությունները։ Եվ սա է լուսում այս խնդրի համար, եթե հավանում եք այս վիդեոդասը անպայման լայքեք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, իսկ մենք շարժվենք առաջ։ Okay, հիմա եկեք անցնենք մեր հաջորդ խնդրին, մեր այս warm-up challenge-ի միջից, եւ հաջորդ խնդիրը լինելու է Jumping on the Clouds խնդիրը, որը, ասես ասած, հայերեն կոչվում է՝ քայլում ենք ամպերի վրայով։ Եվ այստեղ էլ մենք ունենք անգլերեն բացատրությունը քննтри համար եւ հիմա ես ձեզ սուղակի ցույց կտամ հայերեն թարգմանությունը որովհետեւ ին ավելի པարզ լինի եւ մենք շարժվենք առաջ։ Օկե, հիմա խնդիրը հետեւյալն է, այստեղ ասում են որ մենք ունենք նոր բջջային խաղ, որը բաղկացած է հաջորդաբար համարակալված ամպերից եւ այդ ամպերից մի քանիսը ողնակում են ամպրոպներ, իսկ մյուսները ոչ։ Այսինքն այստեղ ինչպես տեսնում եք, այս կալմիրով նշված ամպերը դրան կհանդիստանան ամպրոպները մեջ, իսկ այս կանաչները դրանք ամպրոպներ չեն բառնակի, այսինքն՝ պարզ կլինեն։ Հիմա ասում եմ, որ խաղացողը կարող է ցածկեր կատարել միայն 0 ամպերի վրայով եւ կարող է կատարել միанկամից 1 կամ 2 քայլ։ Այսինքն մենք կարող ենք ցածկեր կատարել միայն այս կանաչ ամպերի վրայով եւ կարող ենք կատարել միанկամից 1 կամ 2 քայլ։ Օրինակ, 0 կետից մենք կարող ենք ցածք կատարել 1, այսինքն՝ իրեն հաջորդողը կ միանգամից դեպի 2-ը։ Քանի որ սակայն այստեղ 2-ումենք չենք կարող ցած կատ կատարել այն, քանի որ ամպրոպների ողնակում, ապա այս դեպքում 1 ցած կկատարենք, կատ կատ սակայն 1-ից արդեն մենք միանգամից 2 ցած կկատարենք դեպի 3-րդ ամպը այստեղ, այսինքն՝ միանգամից 2 քայլ կարող են կատարել։ Հիմա ասում են, որ որոշեք ցածկերի նվազագույն քանակը, որոնք անհրաժեշտ կլինեն մեկնարկային դիրքից դեպի վերջին ամպ ցածկելու համար, եւ ասում են, որ միշտ հնարավոր է հաղթել այս խաղում։ Այսինքն մենք պետ պատկերի խanakը, որը մեզնից կպահանջվի 0 կետից հասնենք դեպի 6 կետը, այսինքն 0 ամպից դեպի 6 ամպ։ Հիմա այստեղ եկեք տեսնենք թե քայն տարբերակա։ Օրինակ 0 կետից մենք կարող ենք ընդամենը ցած կատարել դեպի 1 կետը, 1 քայլ կարող ենք կատարել, այսինքն որ կլինի 1 քայլ, այստեղ այս կապ, կապույտով նշվածը, այնուհետև 1-ից մենք երկուական քայլ կկատարենք։ Եվ կցածկենք դեպի երրորդ ամպը, սա կլինի մեր երկրորդ քայլը, այնուհետև երրորդից մենք կքայլենք դեպի 4-ը եւ 4-ից կթռնենք դեպի 6-ը։ Այսինքն այստեղ մեզանից պահանջվեց 1, 2, 3, 4-ը ցած կատարենք, կատ որբիսի հասնենք մեր 6-րդ տամպին։ Եվ այստեղ, ասում են յուրաքանչյուր խաղի համար դուք կստանաք ամպերի զանգված, որոնք համարակալված կլնեն եւ ամպրոպները հանդես կգան 1 համարով, իսկ 0 ամպերը 0։ Այսինքն մենք հետեւյալ տեսքը կունենանք այստեղ մեր քննի ժամանակ, այսինքն 0-ները կլինեն դրանք մեր կանաչ ամպերը, իսկ 1-երը կլինեն դրանք մեր կարմիր ամպերը, որոնք բառնակում են ամպրոպներ։ Այսինքն, ինչպես տեսնու եք, առաջինը 0-ն է, այն, քանի որ կանաչը 1-ը 1 ամպ է, մեկը, մեկ ամպը, դա նույնպես կանաչ է, եւ հետեւաբար այն նույնպես 0 համարով է, այնուհետեւ 2 ամպը արդեն կարմիրը հետեւաբար այն 1 հետև հետև համարով է եւ այսպես շարունակ։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք լուծել եւ կոդավորել այս խնդիրը։ Եվ եկեք այստեղ ցածենք հակորանքը եւ շարժվենք դեպի քնտրիկ օդավորման հատվածը։ Այստեղ ինչպես տեստում ենք, մենք պետք է ընդամենը վերջացնենք մեր այս jumping on clouds ֆունկցիան, որին փոխանցվելու է մեր այդ ամպերի զանգվածը։ Եվ հիմա եկեք այստեղ նախ ստեղծենք մեր ընդհանուր channel-ը, այսինքն ծաթերի channel-ը, որը մեզնից կպահանջվի այս խնդիրը լուծելու համար, կգրենք այստեղ jumps, որը սկզբնական ժամանակը կլինի 0 ընդամենը եւ մեր position-ը կգրենք թե որտեղ ենք մենք այս պահին գտնվում այն կնշանակենք այով, ելի այն կգրենք 0, քանի որ մենք գտնվում ենք այս պահին Որ զրոական դիրքում զրո կետում են գտնվում եւ այս դեկար օրինակ այդ խնդիրներից մեկն է նկարագրում օրինակ մենք պետք է զրոից հասնենք 5-րդ կետը ինչպես տեսնում եք այստեղ այն զրոից կատարել է ցած միանգամից երկրորդ ամբը քանի որ մենք պետք է գտնենք ամենակարճ ճանապարհ այսինքն եթե մենք զրոից ցածկենք 1 այնուհետև 2 դա ավելի երկար կլինի քան թե մենք զրոից միանգամից ցածկենք դեպի երկրորդը դրա համար մենք պետք է ամեն անգամ ցածք կատարելուց փորձենք միանգամից երկու հատ ցածք կ դե piverve, այլ ոչ թե մեկ հատ, քանի որ եթե ինչքան հնարավոր է, եթե մեծ ցածկերով առաջ շարժվենք, այդքան խնդիրը մեզ հնարավորինս արագ կհաջողվի լուծել։ Այսինքան ամեն անգամ ցած կատարելուց մենք պետք է ընդհանրեն ուստուցենք, թե արդյոք մենք կարող ենք կատարել միанկամից երկու քայլ, թե ոչ։ Եվ դա պետք է կատարենք այնքան ժամանակ, ոչ թե որ մենք հասնենք այս մեր վերջի գետին։ Եթե որ մենք հասնենք այդ վերջի կետին, այլևս ոչ մի գործողություն այստեղ ես, չպետք է մենք կատարենք։ Այսինքն վերջին կետին հանցնելուց անգամ չպետք է նրա գույնը փոર્զենք, թե ինչ գույնի այն, քանի որ այս դեպքում մենք արդեն ավարտել ենք խնդիրը։ Եվ այն իհարկեն լինելու է կանաչ վերջի կետում։ Եվ դրա համար էստեղ մենք loop պետք է ստեղծենք, while loop-ը էստեղ կօգտագործենք, գրենք while iը < length of c կգրենք էստեղ։ Այսինքն այնքան ժամանակ մինչև որ մենք հասնենք այս մեր վերջի կետին։ Այսինքն որ A-ը պետք է փոքր լինի դրանից, եւ այստեղ մենք պետք է if statement գրենք, այստեղ գրենք if, այստեղ գրենք C, որտեղ C-ն դա մեր ամպերի path-ն է, այսինքն դա մեր ցանցն է, այստեղ կգրենք C եւ կգրենք I + 2 = 0։ Այսինքն մենք այստեղ ցանկանում ենք հաշվել, թե արդյոք կարող ենք 2 քայլ կատարել եւ թռնել 2 քայլ առաջ։ Այսինքն կցանկանու ենք տեսնել, թե i+2-ը դա 0 ամպ է, թե 1 ամպ է։ Եթե այն 0 ամպ է, ապա այո, կարող ենք մենք թռնել երկու քայլ առաջ, իսկ եթե ոչ, ուրեմն մենք չենք կարող դանել։ Այսինքն էս դեպքում, եթե c i+2-ը հավասար է 0, օրինակ այս դեպքում մեր sin-ը կլինի մեր այս ընդհանուր զանգվածը, այո, այս դեպքում կլինի մեր 0, այն կգումարենք 2 և կտեսնենք, որ այդ q-ը նույնպես 0- է, այսինքն այն կանաչ ամպ է, հետեւաբար մենք կարող ենք երկու ցածք միанգամից կատարել եւ այստեղ կգրենք i += 2, այսինքն երկու ածք գնանք առաջ։ Իսկ հակառակ դեպքում, եթե հանկարծ մեր I, I + 2-ը հավասար լինի 1-ի, այսինքն մենք ընկնենք ամպրոպի մեջ, դա կնշանակի, որ մենք ընդամենը 1 քայլ կարող ենք կատարել այս դիրքից, այլ ոչ թե 2 քայլ կարող ենք կատարել։ Օրինակ, եթե մենք նայենք այս խնդիրը, այս օրինակը, ապա կտեսնենք, որ 0-ից միանգամից 2-ս չեն կարող գնալ, քանի որ ана ամպրոպ է, հետեւաբար ընդամենը մենք 1 քայլ կարող ենք կատարել եւ տեղաշարժվել դեպի հաջորդ ամպը։ Այսինքն, այստեղ ընդամենը պետք է գրենք i += 1։ Եվ այս if statement-ից հետո, երբ որ մենք շարժվում ենք առաջ, այստեղ ընդամենը կգրենք jumps++=1, այսինքն որ մենք 1 thrish կատարեցինք ամեն ցիկլի ընթացքում մենք 1 thrish կեն կատարելու։ Եվ այստեղ ուշադիր եղեք, եղ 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 եղ, մենք 1 thrish կեն կատարում, բայց կարող ենք միանգամից երկու քայլ առաջ գնալ կամ 1 քայլ առաջ գնալ։ Սակայն thrish-ը երկու դեպքում էլ 1-ը լինելու այս դեպքում, okay? Եվ այստեղ, եւս այս մեկ պայման էստեղ պետք է գրենք, եթե հանկարծ այստեղ մեր C i+2-ը, հանկարծ մեծ լինի մեր այս array length-ից, մենք այստեղ i+2-ը չպետք է անենք, այլ մենք պետք է i+1 անենք, քանի որ եթե օրինակ ենթադրենք մենք գտնվում ենք 4-րդ կետում, ենթադրենք այստեղ 4-ը մեր կանաչ amp-ը, ապա մենք 4-ից չպետք է փորձենք միանգամից 2 ցայլ առաջ գնալ, քանի որ 6-րդ element-ը այտեղ այլևս չկա։ Դրա համար պետք է ստուգենք, եթե i + 2-ը արդյոք փոքր է մեր այս ընդհանուր array-ի չափսից, թե ոչ, նոր երկու քայլ կատարենք։ Իսկ այսինքն, այստեղ պետք է գրենք if c + 2 <= 0, սակայն դրանից առաջ պետք է գրենք i + 2-ը, եթե փոքր է մեր length of c-ի նոր մենք պետք է այս պայմանը ստուգենք այստեղ եթե հանկարծ այն i+2-ը length of s-ից մեծ լինի ապա մենք այս գործողությունը պետք է կատարենք այստեղ եւ այստեղ վերջում մենք եւս մեկ պայման պետք է դրենք այստեղ ամեն անգամ մեր try-ի շքը կատարելուց հետո եւ որ մենք որնագ թռնենք եւ վերջում հասնենք 5-րդ տամպի ամպի վրա, այսինքն թրիչքը ավարտելուց հետո մենք պետք է տեսնենք, եթե մենք արդեն վերջում ենք կամ արդեն վերջից անցել ենք նույնիսկ եթե մենք հայտվել ենք արդեն վերջում, ապա մենք այլևս ոչ մի քայլ չպետք է կատարենք եւ պետք է մեր այս while loop-ից դուրս գանք ընդհանමը։ Այսինքն այստեղ կարող են գրել if i == length of c - 1 Այսինքն եթե մենք արդեն վերջի դիրքում ենք հասել, ապա մենք ընդամենը պետք է դուրս գանք մեր այս while loop-ից։ Եվ վերջում ընդամենը այստեղ պետք, պետք է return անենք մեր ընդանուր jumps-երը, այսինքն ընդանուր ցածկերի քանակը այստեղ։ Եվ հա վերջացնելուց հետո եկեք run անենք մեր կոդը։ Եվ ինչպես տեստում եք երկու տեստերը այստեղ pass եղան, հիմա եկեք բոլորը ստուգենք, submit կոդանենք։ Եվ ինչպես տեստում եք, մյուս բոլոր տեստերը այստեղ նույնպես վերջացան։ Եվ այստեղ խնդիրը կարող ենք համարել լուծված։ Եվ եթե հավանում եք այս վիդեոդասը, ապա անպայման մի մոռացեք լայքել կան և բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի ոչ մի թողնենք մեր հետագա վիդեոդասերը։ Օկեյ, հիմա եկեք անցնենք մեր հաջորդ խնդրին։ Էկեք էլի գնանք մեր warm up challenge-ները։ Եվ հաջորդ խնդիրը այստեղ դինելույ է repeated string։ Եկեք գնանք այս խնդրի edge-ը։ Repeated string-ը ի՞նչ կարող է կոչվում է կրկնվող տող եւ այստեղ անգլերեն բացատրությունը կա սակայն ես ելի այստեղ ստեղծել եմ դրա հայերեն բացատրությունը դուք հետո կարող եք գալ եւ նայել անգլերենը եւ այստեղ սա է լինելու խնդրի պայմանը այստեղ ասում ենք ունենք մի փոքրտող որը կազմված է փոքրատառ անգլերեն տառերից եւ որոնք անթադ կրկնվում են Եվ այստեղ ասում է գտիր եւ տպիր վերջնական տողում ատարերի քանակը։ Հիմա եկեք բացատրեմ, թե սա ինչ է նշանակում։ Այստեղ ասում ենք, ունենք մի փոքր տող, որը հետեւյալն է. S = ABCAC և այն պետք է կրկնվի այնքան ժամանակ, մինչև ընդհանուր ատարերի քանակը լինի 10։ Այսինքն, եթե այստեղ տեսնում ենք, մենք ունենք տող, որը կազմված կա է 5 տառից, այսինքն, կներեք, որի երկարությունը 5 է։ Եվ այն կերկնվում է ավանդ քան մինչև ընդհանուր երկարությունը լինի 10, այսինքն սկսականի ABCAC եւ պետք է կերկնվի ավանդ քան մինչև լինի 10։ Եվ այսինքն էսքան արդեն 5 է եւ 6 7 8 9 10 եւ կլինի ABC ABC AC Ներvosmë, որ պիսի մենք այս վերշնական տողում գտնենք ընդհանուր կրկնվող օրինակ՝ օտարերի քանակը, եւ այստեղ կլինի 1, 2, 3 եւ 4, այսինքն վերշնական այստեղ Պատասխանը կլինի կլ 4։ Հիմա եկեք ենթադրենք, սկրկում ենք այստեղ 12 անկյուն, այսինքն կլինի ABCS-ը, նորից կկրկնվի ABCS-ը եւ դեռ 2 անգամ էլ պետք է կրկնվի, այսինքն կլինի AB։ Եվ ընդհանուր մեր վերջնական թողը կլինի հետեւյալը, ասակայն այստեղ արդեն 4-ի փոխարեն մենք եւս մեկ A ունեցանք ավելացած, ուս կլինի արդեն 5։ Հիմա եկեք եկ տեսնենք թե որը կլինի ողական այս խնդիրը լուծելու համար։ Եվ հիմա եկեք եկ տեսնենք թե ինչպես կարող ենք լուծել այս խնդիրը։ Ինչպես նշեցինք, այստեղ մենք ունենք տող, որը օրինակ ցա abcace և եկեք եկ տեսնենք թե նախ այս փոքր տողում քանի անգամ է a-ը կրկնվում։ Այսինքն, կարող ենք մի հատ for loop run անել շատ արագ և տեսնել թե քանի անգամ է a-ը կրկնվում այստեղ, որը մեր կտա 2։ Եվ եթե ավելի մեծ տող ունենանք, ցա ուրիշ արժեք կլինի։ Հիմա ելի այստեղ եկեք ենթադրենք, որ մեր թանուր տողերի քանակը կլինի կլ 12, այսինքն էստեղ մեր final string-ը կլինի abcac Ես նորից կլնի ABCS-ը եւ կլնի AB։ Հիմա եկեք հաշվանակ թե մեր այս S-ը քանի անգամ է ամբողջությամբ կրկնվում այս մեր վերջնական տողում։ Օրինակ, այստեղ այն 5 է, իսկ վերջնական տողը 12 է։ Եվ որ պիսի հաշվանակ թե քանի անգամ այն ամբողջությամբ տեղավորվում սրա մեջ, այսինքն ամբողջությամբ կրկնվի, որ ABCS-ը եւ մի հատ է ABCS-ը, այսինքն 2 անգամ այն ամբողջությամբ տեղավորվում է, եւ որ պիսի այդ երկու թիվը գտնենք, մեր n-ը մեր ամբողջ այս length-ը պետք է բաժանենք այս մեր poker string-ի length-ին եւ երկու անգամ բաժանած որպեսի ամբողջ մասը դրա վերադառն�նի որը կլինի այստեղ 2 հիմա մենք կարող ենք հստակ ասել որ այն 4 անգամ կրկնվում է քանի որ մեր այս Poker-տողում այն երկու անգամ է երկրկվում է եւ այն հաստատ երկու անգամ տեղավորվում է մեր այս final string-ում, այսինքն որ այն երկու անգամ 2 4-ը հաստատ կկրկնվի, քանի որ այն ամբողջությամբ երկու անգամ տեղավորվում է։ Ուղղակի մենք բազմապատկենք այս տիպը, այս մեր ստացված թվում։ Իս դրանից հետո մենք պետք է իմանանք, թե քանի անգամ մենք դեռ պետք է նայենք այստեղ եւ մենք տեսնենք, որ ամբողջությամբ այն տեղավորվում է այստեղ երկու անգամ, սակայն այստեղ դեռ որոշակի չ փով այն կերկնվում է, սակայն ոչ ամբողջությամբ, այսինքն դեռ pending mask-ը, եւ այս pending mask-ը գտնելու համար մեր ամբողջ n-ը արդեն տոկոսով կբաժանենք length of s-ի, որըսի մնացորդը իմանանք, որը էլի մեզ կտա 2, այսինքն դեռ երկու էլեմենտ, այստեղ까 որըսի այն պետք է կերկնվի, եւ մենք այստեղ եւս մեկ հատ for loop-ը անկանենք այս մեր pending-ների համար եւ ընդհանեն տեղից կգտնենք կերկնվող a-երի քանակը, եւ այս process-ը շատ արագ կստաց ծվի մեր մոտ, քանի որ այստեղ n քարակուսի անգամ լոգարիթմը չգնում, այստեղ մի հատ առաջ առաջի անգամ ենք for loop-ը ռանանում եւ verչի անգամ for loop-ը ռանանում։ Այսինքն այս process-ը այս շատ արագ կլինի։ Եվ այստեղ եկեք նկատենք, որ վերջում կրկնվող ab-ին նույնն է ինչ է, թե սկզբում կրկնվող ab-ին։ Այսինքն այսինք վերջում մենք ընդամենը for loop կանենք 0-ից մինչեւ այս մեր մնացորդի քանակ, այսինքն 2, ուստի այսինքն այս 2-ի մեջ կտեսնենք թե քանի հատ a-յը կկրկնվող, որը կլինի 1։ Եվ վերջնական արդյունքը կլինի 4-ին գումարած այս վերջի 1-ը, որը կլինի 5։ Ինչպես մենք տեստեղ зерկով հաշվել էինք, անցած մեր օրինակում, որը 5 էր, այստեղ։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես մենք սա կարող ենք կոդավորել։ Եկեք գնանք HackerRank։ Եվ այստեղ ունենք մեր Repeated Stringer, որտեղ մենք փոխանցելու է մեր s-ը string-ը և n-ը, թե ինչքան է լինելու մեր վերջնական string-ի ճափը այստեղ։ Եվ եկեք այստեղ գրենք ընդհանուր թե քանի անգամ է կրկնվելու a տառերը e տառերը այս մեր վերջնակա string-ում այստեղ կգրեն total count-ը որը հավասար կլինի 0, այսինքն սկզբում այն 0-ն է։ Հիմա ինչպես նշեցի, եկեք մեր այս poker string-ում տեսնենք, քանի անգամ են կրկնվում մեր a-ի տառերը։ Այստեղ եթե գնանք վերև օրինակում, եկեք տեսնենք թե այս string-ում, որը սկզբում այն մեզ փոխանցում է, քանի անգամ են կրկնվում a-ի տառերը։ Այստեղ կգրենք շատ for loop, for character in s, եւ այստեղ կգրենք if character-ը հավասար է a-ին Ահա ընդամենը այստեղ մեր total counter-ը։ count Գիտենք count. + հավասար է 1-ը, 1-ով կմեծացնենք, եթե այն գտնենք։ Հիմա մեր այս total counter-ը պետք է ընդամենը բազմապատկենք այնքան անգամ, ինչքան որ մեր string-ը ամբողջությամբ տեղավորվում է մեր վերջնական տողում։ Այսինքն մենք հիմա հետեւյալը պետք է անենք։ Այստեղ պետք է գտնենք այս տիվը, n-ը based on length-essi եւ սա բազմապատկենք մեր սկզբնական total count-ով։ Okay, այսինքն total count-ը այստեղ սկզբում եղավ 2, հիմա պետք է գտնենք սա եւ այս 2-ը բազմապատկենք իրար։ Այսինքն այս գտնված տիվը եւ այս գտնված տիվը բազմապատկենք իրար։ Մենք սա արդեն գտանք այստեղ, այսինքն մենք հետո սրանից հետո կարող են գրել total count բազմապատկած հավասար է, որը որ, որ մենք գտել ենք այստեղ, n-ը բաժանած length of s։ Այսինքն է տեսնենք թե քանի անգամ է ամբողջությամ տեղավորվում եւ total counter-ը կբազմապատկենք կբ դրան։ Եվ սա կատարելուց հետո հիմա եկեք գտնենք pending elementների քանակը, թե քանի էլեմենտը մնացել այստեղ, գրենք pending, որը հավասար կլինի n-ը / focus of բաժանած length of s։ Ես սա կլինի pending element-ները եւ այստեղ ընդհանրապես մեկալ for loop-ը բրանկանենք, այստեղ գրենք for character in s, այսինքն մեր s string-ը, որը ունենք, այսինքն եւ այստեղ գնա 0-ից մինչեվ այս մեթ pending-ը։ եւ այստեղ էլի նույն if statement-ը կգրենք if character-ը այստեղ գրենք հավասար է a, ապա այստեղ total counter + հավասար է 1-ը դնենք այս դեպքում եւ այստեղ վերջում return կանենք։ hotel count-ը։ Եվ եկեք եւս մեկ անգամ հասկանանք, թե այստեղ ինչ արեցինք։ Նախ ունեն էինք total count-ը, որը 0 էր, եւ ի վեր մենք for loop-ը -lo បាន արեցինք մեր այս string-ի ներսում, որը սկզբում ունենք character in s, եւ տեսանք, թե քանի հատ a-ի կա այդ string-ի ներսում եւ մեր total count-ը մեծացրեցինք այդքան անգամ։ Իս դրանից հետո մեր total count-ը բազմապատկեցինք, այն թվում թե ինչքան է մեր այս string-ը ամբողջությամ գտնվում մեր այդ վերջնական տողի ներսում։ Քանի անգամ է այն ամբողջությամ կրկնվում այդտեղ եւ դա the total count անգամ այդքան եւ դրանից հետո գտանք թե քանի էլեմենտը դեռ pending-ը լում, այսինքն դեռ քանի էլեմենտ կա, որը ավելացել է, այսինքն եթե մենք ունենք այստեղ հետեւյալ патկերը, ունենք abc s-ին այն կրկնվել է 1 անգամ, կրկնվել է 2 անգամ եւ դեռ այստեղ այսքանը դեռ մնացել է, այս սա մեր pending հատվածն է։ Եվ ինչպես նշեցի այս մասը եւ նույնն էլ թե սրասկզբնական մասը դա նույնն է լինելու քանե որ այն կրկնվում է եւ դรามարը այստեղ կգրեն for character in zeroids սկզբից ոչ թե այդ pending մասը եւ կտեսնենք թե քանի հատ է այ այլի այդտեղ կրկնվում եւ total counter-ը կմեծացնենք մեկով հիմա եկեք ռանանենք որ պիտի տեսնենք թե սա ճիշտ ծածկված է թե ոչ այստեղ run code-ը դարակ Եվ ինչպես տեսնում եք, երկու տեսնել էստեղ հաջողությամբ փաս իղան, հիմա եկեք բոլորը էստեղ սբմիտանենք։ Եվ ինչպես տեսնում եք, էստեղ բոլոր տեստերը հաջողությամբ փաս իղան։ Եվ ի վերջո մենք մեկ այստեղ վերջացրեցինք բոլոր warm up challenge-ները, այստեղ 4 խնդիր ունենք եւ 4-ն էլ վերջացրեցինք։ Էքստրանս հետո մենք կաշնենք արդեն մյուս խնդիրներին։ Եվ եթե հավանում եք նմանատիպ վիդեոդասերը, ապա անպայման լայքեք սա եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա վիդեոդասերը։ Շնորհակալություն։